Մենք խեղճ չենք, այս չենք, այն չենք։ Մենք ընդամենը ընդհանուր հարցերում, ազգային հարցերում, պետական հարցերում, հայրենիքի հետ կապված հարցերում անտարբեր ենք եւ անփույթ եւ անխելք։ Դրամ վաստակելու մեջ շատ խելացի ենք։ Մեր անձնական կյանքը դասավորելու մեջ շատ խելացի ենք։ Բայց մեր հասարակական կյանքը դասավորելու մեջ շատ անփույթ ենք եւ անտարբեր։ Պրոբլեմը այստեղ է, ոչ թե խեղճ ենք։ Ինչ ենք խեղճ։ Հայկ Նահապետը մեզ տվել է մի տարածք, որը բնական ամրոց է։ Ընդամենը պետք էր այդ ամրոցը պահել, բազմանալ, զորանալ, հզորանալ։ Կորցրինք։ Ուրեմն մեղավոր ենք միայն մենք։ Ուրեմն պետք է գտնել չարիաց արմատը մեր մեջ։ Ունես բոլոր հնարավորությունները։ Աստված քեզ տվել է եւ երկիր հզոր, եւ տվել է խելք, շնորհք։ Ինչու ես դա ծառայեցնում միայն անձնական նպատակների համար։ Ծառայեցրու հանրային նպատակների համար։ Չենք ծառայեցրել հանրային։